Plus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը. Այլմանդերց, այդ մի կետը, որի մասին վարչապետը ընդհանրապես չխոսեց վերջին ասուլիսում, ասաց 13-ը համաձայնեցված են, 3-ի շուրջ ընդհանուր բառապաշարն է համաձայնեցված, որ կետի շուրջ Հայաստանն ու Ադրբեջանը չեն կարողանում ընդհանրապես գալ եւ կետեր գտնել։ Շատ կդժվարանամ ձեր արցին պատասխանել, հաշվի առնելով, որ ես նախ շատ մանրամասնորեն այդ թվերը, հոդվածները եւ այլն ծանոթ չեմ, ընդհանուր բնույթին եմ ծանոթ խաղաղության պայմանագրի եւ կոնկրետ թե այդ հոդվածներից որոնք են համաձայնեցված ամբողջությամբ, որոնք ոչ եւ այլն, շատ կդժվարանամ պատասխանել։ Այնուհանդերձ կանոնակարգի տեքստում, որը համաձայնեցրեցին սահմանազատման հանձնաժողովների կանոնակարգի մասին, խոսքը տեքստում Ալմաթի հռչակագիրը ամրագրված է, բայց այնտեղ էլի այդ ձևակերպումը կա, որ վերջնական, այսպես ասած, հա, խոսքը մնում է խաղաղության պայմանագրին։ Այսինքն խաղաղության պայմանագրի գրում Ալմաթի սկզբունքից բացի ամրագրելու ուրիշ սկզբունք էլ է քննարկում, այդ ինչ սկզբունքի մասին է, որ Ալմաթին վերջնականապես չի ձևակերպվում։ Չէ, բացարձակ մեր դիրքորոշումն է սկզբունքային, որ Ալմաթի հռչակագիրը լինի քաղաքական հիմք սահմանազատման գործընթացի համար եւ որը ամրագրվել է, ինչպես ճիշտ է նշում կանոնակարգում, բայց դա նաեւ միջազգային իրավունքի իրավաբանական լեզու է, որ ավելի բարձր ստատուս ունեցող փաստաթուղթը կարող է այլ սկզբունք ամրագրել, բայց նման բան չի քննարկվում, այսինքն դա իրավական տեխնիկայի հարց է, որը կանոնակարգում նման ձևակերպում կա փակագծերում, ճիշտ եք նկատել։ Բայց ինչու կա, եթե չի քննարկվում այլ սկզբունք, ինչու այդպեսի ամրագրում։ Նորիցան կրկնում, դա իրավական տեխնիկայի հարց է, հաշվի առնելով, որ կողմերը բանակցում են նաև ավելի բարձր ստատուս ունեցող փաստաթուղթ ստորագրել։ Ալմաթի շուրջ եկել են համաձայնության կողմերը, որ խաղաղության պայմանագրում ամրագրի։ Իհարկե եկել են եւ դա բազմիցս ասել են, այսինքն քաղաքական մակարդակում դա եղել է եւ փաստաթղթում եւս դա համաձայնեցված է եւ պետք է եւ մեր սկզբունքային դիրքորոշումն այն է, որ հենց այդպես էլ պիտի մնա։ Պարոն Խանդանյան, վարչապետի վերջին ասուլիսից հետո եղան մեկնաբանություններ, որ վարչապետը սուր անկյունները հարթել է հատկապես Ռուսաստանի մասին խոսելիս, այսպես շատ զգուշավոր է այլևս խոսում այդ գերտերության մասին, եւ դա եղավ հատկապես այն բանից հետո, երբ Լավրովը կոշտ հայտարարություններ արեց Հայաստանի հետ կապած, ասած սաբոտաժ են անում, Լուկաշենկոն կոստ հայտարություններ արեց, ինչ որ բան փոխվել է վերջին շրջանում հայ-ռուսական հարաբերություններում։ Տեսեք, ջերմացել եք ոնց որ։ Հայաստանի եւ Ռուսաստանի հարաբերությունները թափանցիկ են եւ բազմաոլորտ են, բազմաբնույթ են, եւ ես չեմ կարծում, որ իհարկե կան հարցեր այս հարաբերություններում, բազմաթիվ հարցեր, եւ այդ հարցերը բազմիցս մենք բարձրաձայնել ենք, բայց նաեւ ես չեմ կարծում, որ այդ ռետորաբանությունն է ինչ որ կեր փոխել։ Այո, կան հարցեր, որոնց վերաբերյալ մենք սուր դիրքորոշումներ ենք հայտնել, եւ կան հարցեր, որոնց վերաբերյալ կա ըմբռնում գործընկերային հարաբերություններ, ուստի այստեղ ես չեմ կարծում, որ ինչ որ աշխարհացուց բաներ են տեղի ունեցել, որի հետևանքով ինչ որ տոնայնություն կամ ռետորաբանությունը փոխվել, մանավանդ Հայաստանի վարչապետի մոտ, որը մշտապես բավականին գործընկերային մոտ է։ Հայաստանի մոտ շատ կոստ ռետորաբանություն կար, պարոն Խանդանյան, եւ դա հրապարակային դաշտում է եղել, այսպես սվիններով փոխադարձ հեռահար պատերազմ էր հայտարարվել կարծես Ռուսաստանին, բայց այդ ռետորաբանությունը այլևս վերջին շրջանում մեղմվել է, եւ դա մեկնաբանվում է այսպես, որ Ռուսաստանը դաստիարակել է, Ռուսաստանը այսպես հրահանգներ է իջեցրել եւ Հայաստանը ընկրկել է, այդպես է թե չէ։ Դեք դրանք շատ գնահատողական դատողություններ են, որոնց չեմ անդրադառնա, բայց ամեն դեպքում պիտի կրկնեմ, որ կան հարցեր, որտեղ Հայաստանը դեռ ունի ուրեմն հարցադրումներ Ռուսաստանին, եւ այո, նաեւ դրանց շուրջ եղել են, կան ու գուցե կլինեն նաեւ էլի սուր մեկնաբանություններ մեջ կողմից։ Պարոն Խանդանյան, Նիկոլ Փաշինյան եղել այլևս հարցվել են, պարոն Խանդանյան, դա էլ ճշտ ենք։ Գուցե ինչ որ հարցերի շուրջ նստել են, սեղանի շուրջ քննարկել են, հասկացել են։ Ես նորից եմ կրկնում, Հայաստանի եւ Ռուսաստանի հարաբերությունները այսպես միակողմանի չեն, բազմավոլորտ հարաբերություններ են, եւ տարբեր հարցերի շուրջ
անընդհատ միշտ եղել եւ կան եւ կլինեն քննարկում։ Մի բան նկատենք, Նիկոլ Փաշինյանը իր ասուլիսում ասաց, որ Ռուսաստանի հետ հարաբերությունները աշխատանքային լեզուն հիմնված է փոխադարձ հարգանքի վրա կամ հարգանքն է աշխատանքային լեզուն։ Արդյոք հարգանքի մասին է խոսում այն, որ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, օրինակ, Ռուսաստանի ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովայի հասցեին խոսում էր հեգնանքով, ոչ թե հարգանքով, եւ ասում էր, որ ինչ որ քարտուղարուհի էր նա։ Նա դա հարգանքի լեզու է, թե հարգանքի լեզու չէ։ Մենք խոսում ենք երկու պետությունների մասին, խոսում ենք Հայաստանի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության հարաբերությունների մասին։ Եվ Ռուսաստանի Դաշնությունում այո կան պաշտոնյաներ, որոնք շարունակաբար նաեւ այդ ձևակերպմամբ շարունակաբար խախտում են ոչ միայն դիվանագիտական էթիկայի կանոնները, այլ ընդհանրապես կյանքի էթիկայի կանոնները, ու դա անում են շարունակաբար եւ ամեն։ Բոլոր ձևակերպումները, վերջին շրջանի շատ մի շարք ձևակերպումներ եւ մեկնաբանություններ Հայաստանի հասցեին եղել են շատ անհարգալից եւ դրանք բնականաբար արձագանք են արժանի։ Այսինքն ԱԺ նախագահի կողմից հա պաշտոնական դիրքորոշում եղել այդպես արձագանքը։ ԱԺ նախագահի կողմից եղել է ազգային ժողովի նախագահ քաղաքական գործիչ եւ քաղաքական պաշտոնյա եւ իր բոլոր տեսակետները քաղաքական։ Նշում եք, որ Ռուսաստանի հետ որոշակի հարցեր կան։ Ինչ հարցեր են դրանք, որ անհամաձայնությունը այդ հարցերի շուրջ, որովհետեւ Ռուսաստանից մասնավորապես նշում են ճանապարհի հարցը եւ ասում են, որ Հայաստանը սաբոտաժ է անում, նկատի ունեն նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետը, որ Հայաստանը չի ցանկանում այդ կետը իրականացնել, որ հարցերի շուրջ է անհամաձայնությունը եւ խնդիրներ առասրակ Ռուսաստանի հետ։ Այդ հարցերին իմանա պետք է մանրամասն շատ անդրադառնանք եւ բայց եթե մեկ նախադասությամբ արձանագրենք, դա անվտանգային պաշտպանական անվտանգային հարաբերություններում Ռուսաստանի կողմից իր պարտավորությունները չկատարելու, թե երկում թե հապկի շրջանակներում հիմնական մեծ հարցը, որի մասին ես նկատի ունեի, որ Հայաստանը ունեցել եւ ունի հարցադրումներ, դա է։ Ինչ վերաբերում է ձեր նշածին, ես կարծում եմ, երբ որ կողմերը խոսում են նոյեմբերի 9-ի հայտարարության մասին, պետք է դա ամբողջության մեջ դիտարկեն եւ հասկանան, թե ով ինչ է արել եւ ինչ չի արել այդ փաստաթղթից։ Հայաստանը չի կա նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ մի կետ, որը չի իրականացվել։ Պարոն Հանդանյան, Երևանյան երկխոսություն միջազգային ֆորումի արկորս նախարարությունը նախատեսում, արդյոք Ադրբեջանը եւ Թուրքիան հրավիրված են եւ ինչ մակարդակով արդյոք արդորս նախարարություն։ Ես ճիշտ ասած չգիտեմ, ես չունեմ նման տեղեկատվություն, հա, արդորս նախարարություն։ Խաղաղության պայմանագրի մասով, եթե ինչ-որ պահի խաղաղության պայմանագիրը ստորագրվի, կարող ենք ասել, որ Հայաստանի իշխանությունները վերջնականապես կհրաժարվեն Արցախյան հիմնարարից, եթե դեռ վերջնականապես արդեն չեն հրաժարվել, եւ դες համար այս պայդրությամբ Արցախյան հարցը փակված է, թե փակված չէ, թե դեռ կա ինչ-որ հարց, որ կարելի է քննարկել։ Խաղաղության պայմանագիրը հակամարտությունը կարգավորելու համար ստորագրումը խաղաղության պայմանագրի հակամարտությունը կարգավորելու համար գործողություն է եւ նպատակն է խաղաղության պայմանագրի կարգավորման տարածաշրջանում խաղաղությունը, կայունությունը, հետագայում նաեւ Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորումը եւ հարևանությունը, հա, եւ նաեւ Հայաստանի համար, Հայաստանը բազմիցս հայտարարել է, որ իր հարևաններից որևէ մեկի նկատմամբ տարածքային պահանջներ չունի եւ խաղաղության պայմանագրում դա եւս ամրագրվում է փոխադարձաբար միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչելու մասին սկզբում։ Դա Արցախ ինչ որ իրավունքների վերականգնում, պաշտպանություն, որի մասին դուք խոսում եք Լաչինի միջանցքի բլոկադայի ժամանակ, ասում եք, որ նշաձողի իհարկե իջացնելուց հետո ահագին իջեցիք, ասացիք, որ մենք այնտեղ պետք է իրավունքների եւ անվտանգության հարց լուծենք, որ մեր հայրենակիցները իրենց բնորանում, իրենց հայրենի հողում ապրելու եւ արարելու իրավունք ունենան։ Հիմա այդ նշաձողն էլի իջել վերջնականապես, որևէ նշաձող չկա Արցախի արտում, դա եմ ուզում հասկանալ։ Նորից եմ կրկնում, որ Հայաստանի Հանրապետությունը որևէ տարածքային պահանջ իր հարևաններից որևէ մեկի նկատմամբ չունի։ Ինչ վերաբերում է հումանիտար հարցերին, հումանիտար հարցերը միշտ քննարկման ենթակա են եւ տարբեր մակարդակներում, մասնավորապես Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցներին ինչ խոսք վերաբերում է, դուք տեսնում եք, թե
ինչ գործողություններ է ձեռնարկում իրենց հողում, իրավունքի հարց արդյոք քննարկման առարկա չէ, եւ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ իրատեսական չի համարում այնպես, ինչպես որ պատկերացնում են դա Արցախի ղեկավարությունը, իսկ ինչպես է նա իրատեսական համարում, այդ մասին չի մանրամասնում Հայաստանի Հանրապետությունը, ինչ ձևով է իրատեսական համարում արցախցիներ վերադարձի հարցը։ Գիտեք, շատ ես մի բան պիտի ասեմ, որ շատ բարդեր իրավունքների հարցը լուծել, շատ բազմաթիվ պատճառների բերումով եկեք չմանրանանք, երբ որ մեր հայրենակիցները դեռ Լեռնային Ղարաբաղում էին եւ բլոկադայի մեջ էին Արցախում, այդ հավասարազոր են եղել, հա, այնպես է։ Չէ, ուղղակի միջազգանալա չէ։ Ես միշտ նաեւ իմ լրագրողական գործունեության մեջ սովոր եմ եղել Լեռնային Ղարաբաղ ասել, կարող եմ Արցախ ասել, որևէ կոմպլեքս չունեմ այդ հարցի հետ կապված։ Լեռնային Ղարաբաղ իրենց կազմում։ Հա, բայց հիմա ես եւս կարծում եմ, որ այս պայմաններում իրատեսական չէ։ Իրատեսական չէ, քանի դեռ կա որ դեպքում։ Ալիևի, այսինքն առաջարկն է իրատեսական, որովհետև Ալիևն ասում է, այո, նրանք կարող են վերադառնալ, բայց իմ կանոններով, իմ համանդրությամբ պետք է ապրեն։ Այս պահին չեմ կարծում, որ մենք կարող ենք հիմա քննարկել այդ հարցը այնել հրապարակային, հաշվի առնելով մի շարք գործընթացներ, բայց նաև անվտանգության հարցն է, հա, ամենակարևորը, որը դեռ լուծում չունի, այսինքն Հայաստանի Հանրապետության անվտանգությունն է դեռ շատ վտանգված, եւ այս պայմաններում խաղաղության պայմանագրի կնքումը Հայաստանի կառավարության համար, ընդհանրապես Հայաստանի համար առաջնահերթություն է։ Կարելի է ասել, որ խաղաղության պայմանագրի կնքումից հետո նոր կանդրադառնա Հայաստանի իշխանությունը վերադարձի հարցին։ Ես չեմ կարող հիմա ասել, մեր ֆոկուսը խաղաղության պայմանագրի կնքումն է։ Դե պարոն Խանդանյան, դուք տեղեկություն ունեք, ի վերջո Հայաստանից ներկայացուցիչ գնալու է Բաքվում հաստատել այդ խորհուրդը։ Ես կարծում եմ այդ դրա վերաբերյալ որևէ որոշում չկա կայացված։ Մի հարց Ոչ։ Մի հարց էլ Արցախ հետ կապած, պարոն Խանդանյան, ամսի 2-ին Արցախի անկախության օրն էր, ես դուրս էի բերել ու գրել էի հոդված, թե ինչպես է Նիկոլ Փաշինյանը 2018 թվականից մինչև 24 թվականը շնորհավորել Արցախի անկախության տոնը շատ մեծ բարձրագույն խոսքերով, որ Արցախը պետք է լինի ազատ, անկախ եւ այլն, նշվում էր այնտեղ, որ Արցախի Հանրապետությունն է խոսքը պետք պատմությունը, ինչպես է անկախացել 24 թվականին որևէ բան չհնչեց, որը նու չեղած Արցախի անկախության մասին մի քիչ իհարկե զավաշտալի է։ Լավ, դուք դեր արդեն պատասխանեցիք, մենախոսությունը ինչի համար է։ Ձեր քաղաքական թիմը Արցախի անկախության հետ կապված այս տարի 24 թվականի դրությամբ որևէ բան ունի ասելու։ Մենք շնորհավորանք դեմ ուղեր ինչու՞ մի բան, որևէ ռեակցիա։ Եթե ասելիք լիներ, ասելիքը կարվեր։ Ինչի՞ ունեիք։ Քույլ տանք հարցեր տան, էլ ասում։